Մեր եթերը շարունակվում է։ Մենք հետևում ենք բավականին հետաքրքիր իրադարձությունների, որոնք ծավալվում են Թուրքիա և Իսրայելի միջև։ Մենք գիտենք, որ 2010 թվականից սկսած, երբ որ Մավի Մարմարա նավի վրա հայտնի օպերացիան տեղի ունեցավ, այսպես կոչված ազատության նավատորմի վրա իսրայելացիները հարձակվեցին և ուղարկեցին այն հետ, իսկ նավատորմը գնում էր, որպեսզի Գազա եսրջափակումը ճեղքեր, Իսրայելի և Թուրքիայի միջև հարաբերությունները մեղմ ասած լարված են։ Բայց կիրառական քայլերի Թուրքիան սկսեց դիմել բոլորովին վերջերս։ 2-3 օր առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ Թուրքիան ստիպված է դադարեցնել Իսրայելի հետ առևտրային հարաբերությունները, որոնց տարեկան ծավալը, ընդհանուր ծավալը հասնում է 9.5 միլիարդ ԱՄՆ դոլարի։ Հարկ է նշել, որ ուղիղ առևտրաշրջանառությունը Իսրայելի և Թուրքիայի միջև մոտավորապես 7.5 միլիարդ դոլար է, մնացած 2 միլիարդը բաժին է ընկնում այն բեռների տրանզիտի, որը Իսրայելի տարածքով անցնում և մաքսազրծվում է և հասնում է Գազա, անմիջապես Գազա։ Իրադարձությունները, որոնք ծավալվեցին Իսրայելի և Պաղեստինի միջև, անընդունելի են։ Իսրայելը սպանել է 40-45 հազար պաղեստինցիների, մենք որպես մահմեդականներ չէինք կարող ձեռքներս ծալած նստել, ասում է Էրդողանը, մենք ստիպված ենք քայլեր ձեռնարկել և արեցինք այն, ինչ պահանջվում է, ասում է Թուրքիայի նախագահը, որը առնվազն մի քանի ամիս առաջ, մի քանի ամիս ձեռքերը ծալած նստած սպասում էր, չգիտես ինչու, և այդ նույն քայլերը Իսրայելի նկատմամբ չէր անում, չէր կիրառում։ Իսրայելը անպատասխան չմնաց, ֆինանսների նախարար Բեզալել Սմոտրիչը հայտարարել է, որ Իսրայելը ծրագրում է չեղարկել Թուրքիայի հետ ազատ առևտրի համաձայնագիրը, որը գործում է 1997 թվականից, և 100%-անոց մաքսատուրք սահմանել թուրքական ապրանքների վրա, ի պատասխան Թուրքիայի Իսրայել արտահանումը դադարեցնելու որոշմանը։ Սա խոսում է մեկ բանի մասին, հիմնական գործոնը, որով բնութագրվում էին իրական իսրայելա-թուրքական հարաբերությունները, երկկողմանի առևտուրը դառնում է անցյալ, և չնայած Էրդողանը ասում է, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու, մինչև Գազայում պատերազմը չվերջանա, չավարտվի, մենք կարող ենք հասկանալ, որ Իսրայելը ձեռքերը ծալած չի նստի և արդեն սկսել է դիվերսիֆիկացիայի գործընթաց, և բոլոր թուրքական ապրանքները, որոնք ներմուծվում էին Իսրայել մինչ այսօր, արդեն ստանում են այլ ընտրանքներ, իսրայելցիները փնտրում են այլ ընտրանքային ուղություններ, և այստեղ շատ լուրջ իրավիճակ է փոխվում, և դժվար թե հետագայում Թուրքիայի վերադարձը իսրայելական շուկա լինի այնքան հեշտ, ինչպես դա կարծում են Թուրքիայում։ Ամերիկյան Ստրատֆոր վերլուծական կենտրոնի գնահատականով հաստատվելու դեպքում այս փոփոխությունները անմիջական մեծ ազդեցություն չեն ունենա իսրայելական թուրքական առևտրի վրա, քանի որ Թուրքիան արդեն իսկ դադարեցրել է արտահանումների մեծ մասը դեպի Իսրայել, այս մաքսի սահմանումը 100%-անոց, սակայն դա կարող է ազդել թուրքական ընկերությունների վրա, որոնք թույլատրված է երամսյա հետաձգումով երրորդ երկրների միջոցով գոյություն ունեցող պայմանագրերով ապրանքներ արտահանել Իսրայել։ Մի խոսքով, Իսրայելա-թուրքական հարաբերությունները փչացված են, սա փաստ է, նրանք ունեն շատ լուրջ խնդիրներ։ Եվ այստեղից առաջանում է ամենագլխավոր հարցը մեզ համար. իսկ ինչպիսի ընթացք է ստանալու հարաբերությունները Ադրբեջանի և Իսրայելի հարաբերությունները։ Ադրբեջանը Թուրքիայի ամենամոտ դաշնակիցն է, մեծ հաշվով Թուրքիայի սատելիտ երկիր է, և ունի շատ լավ դաշնակցային գործընկերային հարաբերություններ նաև Իսրայելի հետ։ Եվ պարզ է, եթե Թուրքիան գնում է Վաբանք, եթե Թուրքիան կտրում է իր բոլոր հիմնական և վերջին կապերը Իսրայելի հետ, նույնը նա ակնկալելու է նաև Ադրբեջանից, որի թիվ 1 սպառազինությունների մատակարարը այսօրվա դրությամբ Իսրայելն է, որը չի զլացել ռազմական մատակարարումներ իրականացնել նույնիսկ պատերազմական շրջանում, 44 օրյա պատերազմի ժամանակ։ Նաև հայտնի է, որ թիվ 1 ադրբեջանական նավթի ներկրող պետությունը դա Իսրայելն է։ Այստեղ այսպիսի պայմանական կարող են կոչել նավթ զենք գործարք, նավթ զենքի դիմաց,
Սա է հիմնական բնութագրումը այն հարաբերությունների, որոնք ունեն այսօր Իսրայելը եւ Ադրբեջանը։ Ինչպես կարող է Ադրբեջանը խուսափել այս հարաբերություններից եւ արդյոք կարող են դա անել։ Սա շատ կարեւոր հարց է։ Մենք արդեն տեսնում ենք, որ Թուրքիայի կողմից կա որոշակի ճնշում Ադրբեջանի վրա։ Ադրբեջանի արտգործնախարարությունը իր սոցիալական հարթակում շնորհավորել է Իսրայելի անկախության օրը, օրեր առաջ։ Եվ այդ գրառման մեջ մասնավորապես նշվում էր. Մեր շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն ենք մղում Իսրայելին անկախության օրվա արթիվ, շնորհավոր Իսրայելի ազգային տոնը։ Այս շնորհավորական ուղերձը բավականին լուրջ աղմուկ բարձրացրեց թուրք հասարակության շրջանում, առաջին հերթին ԶԼՄ-ներում։ Նշվում է, որ թուրքերի վրդովմունքին Ադրբեջանը ոչ մի կերպ չի արձագանքել, քար լռություն է։ Եվ թուրքական ԶԼՄ-ներում նաև շեշտվում է, որ այդ շնորհավորանքը բացասական արձագանք է գտել Պաղեստինյան հարցի հանդեպ մեծ զգայունություն ունեցող թուրք հանրության շրջանում։ Պարզ է, որ Ադրբեջանի եւ Իսրայելի հարաբերությունները բազմից են քննարկվել թուրքական մեդիայում, եւ այդ մասին խոսում են նաեւ այսօր։ Եվ այսօր Անկարան հիշեցնում է Բաքվին, որ Իսրայելի հետ Ադրբեջանի ունեցած զենքի գործարքների մասին։ Այնինչ ես ասում եմ, այս մասին էլ է խոսվում։ Հիմա եւս մեկ հանգամանք, որը մենք քննարկում ենք մոտ օրերս իմ հյուրի հետ, Ադրբեջանը վերջին Բաքուն, վերջին ընդունելությունների ժամանակ, որոնք կազմակերպում են Բաքվում, ցուցադրական, ցուցադրաբար չի հրավիրում իսրայելացի պաշտոնյաներին։ Եվ սա արվում է մեկ պատճառով, որովհետև առաջացնում է թուրքերի դժգոհությունը, որոնք բավականին լուրջ ներկայություն ունեն Բաքվում, եւ դիվանագիտական, եւ ռազմական։ Գաղտնիք չէ, որ ադրբեջանական պաշտպանության նախարարությունը ղեկավարվում է այդ թվում նաեւ թուրքական գլխավոր շտաբի սպաների կողմից։ Հիմա Ադրբեջանը գտնվում է շատ հետաքրքիր, ես կասեի պիկանտ վիճակում։ Նա պետք է ընտրություն կատարի Իսրայելի եւ Թուրքիայի միջեւ։ Ես կարծում եմ, որ այդ ընտրությունը իրականում անխուսափելի է։ Ես չեմ կարծում, որ Թուրքիան թույլ կտա, որպեսզի Ադրբեջանը խաղա երկու խաղատախտակների վրա եւ այսպիսի խաղով, հա, վնաս հասցնի թուրքական շահերին։ Հաշվի առնելով, որ օրինակ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերություններում միանշանակ գնում է այն ուղով, որը ձեռնտու է եւ մեծ հաշվով թելադրվում է Բաքվից։ Սա շատ հետաքրքիր արգումենտ է, որը Թուրքիան միանշանակ առաջ կքաշի Բաքվի հետ հարաբերություններում։ Եթե մենք գնում ենք այն ճանապարհով, որը դուք եք նախանշում Հայաստանի հետ հարաբերություններում, եւ չունենալով որևէ լուրջ պատճառ չբացել հայ-թուրքական սահմանը, շարունակում ենք այն փակ պահել, ուրեմն դուք էլ բարի եղեք, խզեք հարաբերությունները Իսրայելի հետ, եթե մենք ենք դա խզել, այնպես ինչպես դա պահանջում են մեր թուրքական շահերը։ Ես կարծում եմ, որ սա միանշանակ ասվելու է, եթե արդեն չի ասվել, եւ չի բացառվում, որ ասվելու է նաեւ բաց տեքստով, այսինքն հանրայնացված է լինելու, սպասենք զարգացումներին, եւ Ադրբեջանը փաստացի, ես կարող եմ դա արդեն պնդել, պետք է կատարի որոշում։ Մնում է նա Թուրքիայի հետ, թե խզում է հարաբերությունները Թուրքիայի հետ ի օգուտ Իսրայելի։ Հարցը դրված է այսպես. կամ մենք, կամ իրենք։ Ես դրանում վստահ եմ, ես դա տեսնում եմ։ Ես չեմ կարծում, որ Ալիևը ունի այսօր ինքնիշխանության այն աստիճանը, որ նրան թույլ կտա հրաժարվել Թուրքիայի հետ հարաբերություններից ի օգուտ Իսրայել-ադրբեջանական հարաբերությունների։ Եվ այստեղ շատ մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը կսկսի հարաբերությունները փչացնել Իսրայելի հետ։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ այն զրկվելու է իսրայելական զինտեխնիկայի մատակարարումներից եւ չի կարողանա վաճառել նավթը Իսրայելին։ Եվ այստեղ կա եւս շատ մեկ շատ կարեւոր հանգամանք։ Ալիևը պարտք է Իսրայելին։ Պարտք է նույն 44-օրյա պատերազմի ժամանակ իսրայելական օժանդակության համար։
Իզուր չէ, որ երբ որ նրանք տոնում էին այդ իրենց հաղթանակը Բաքվում 44-ի արդյունքներով, Պակիստանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի դրոշների հետ Բաքվում նաեւ ծածանվում էր իսրայելական դրոշը։ Սա բավականին խոսում փաստ է։ Եվ շատ հետաքրքիր է, ինչպես է Ալիևը պատրաստվում այդ պարտքերը փակել Իսրայելի արչիվ։ Ինչ է պատրաստվում անել այն գործակալական ցանցի հետ, որ Ադրբեջանի տարածքից աշխատում է Իրանի դեմ։ Ինչ կապ այս ամենի հետ ունի իրանական ուղղաթիռի կործանումը եւ Իրանի առաջին դեմքերի մահը։ Արդյոք կապ ունի թե ոչ, ես չգիտեմ։ Սա գոնե այս պահին դեռ հրետորական հարցադրումներ են, բայց այն, որ թուրք-իսրայելական հակամարտության պատճառով եւ արդյունքում Ալիևը կանգնել է շատ լուրջ խնդիրների առջև եւ պետք է որոշում կայացնի Իսրայելի եւ Թուրքիայի միջեւ, սա կարծում եմ ակնհայտ է։ Եվ եթե այդ որոշումը հանկարծ չլինի Թուրքիայի օգտին, սա բացում է Հայաստանի համար շատ մեծ հնարավորություններ առաջին հերթին թուրքական ուղղության վրա։ Եթե Ալիևը ընտրում է Թուրքիային եւ փչացնում է հարաբերությունները Իսրայելի հետ, մենք կարող ենք ավելի անշուշտ, ավելի փոքր էֆեկտիվությամբ, բայց աշխատել Իսրայելի հետ։ Մենք պետք է մեր քաղաքականությունը ձևավորենք։ Եթե Ադրբեջանը կանգնած է դժվարության առջև եւ այդ դժվարությունից պետք է դուրս գա զոհաբերելով հարաբերությունները կամ Թելավիվի կամ Անկարայի հետ, մենք պարտավոր ենք այս ամենը օգտագործել ելնելով մեր ազգային շահերից։ Սա մի դրույթ է, որում ես որպես փորձագետ որևէ կասկած չունեմ։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։